Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, Արցախյան երկրորդ պատերազմում մեր կրած ծանր պարտությունից հետո տարածաշրջանում իրավիճակը փոխվել է։ Թուրքիան ձեռք է բերել շատ մեծ ազդեցություն, որի ազդակիրը առաջին հերթին Հայաստանն է։ Կա երկու ճանապարհ, կամ պիտի հարմարվենք, սիրաշահենք թուրքերին, կամ պիտի պատրաստվենք ավելի հուժկու պատերազմի։ Այստեղ երրորդ ճանապարհ չկա, գործող իշխանությունը ամենաբարձր մակարդակով Անվտանգության խորհրդի քարտուղարից մինչև վարչապետ ու արտաքին գործերի նախարար հայտարարում է, որ մենք պիտի փոխենք մեր պատկերացումները տարածաշրջանի վերաբերյալ եւ դադարենք թշնամիների փնտրտուքը։ Ավելի բաց տեքստով եթե ասեմ, պիտի դադարենք Թուրքիային ընկալել որպես թշնամի։ Առավել մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Եթերում Իմպուլսն է։ Ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Տաղավարում կզրուցենք ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Հայրապետյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Հայրապետյան, մեր բոլորիս վերաբերմունքը Թուրքիայի հանդեպ պարզ է եւ ոչ նոր, արդեն վաղուց։ Սակայն վերջին շրջանում մենք իշխանությունից որոշակի ազդակներ ենք ստանում ամենաբարձր մակարդակով, որ մենք պետք է փոխենք մեր վերաբերմունքը Թուրքիայի նկատմամբ, մասնավորապես երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ անհրաժեշտ է տարածաշրջանում փոխենք մեր կեցվածքը։ Այ ինչով է սա պայմանավորված։ Ես կարծում եմ մի քանի շերտերի հետ պետք է գործ ունենանք, նախ որպես պետություն մենք ինչ դիրքորոշում ունենք մեր հարևան երկրների նկատմամբ եւ իհարկե նաեւ հանրային ընկալումների մասին է խոսքը։ Հանրային ընկալումներում ինձ թվում է գիտեք, թե ինչի մասն է խոսքը, ի վերջո մենք ականատես ենք եղել 20-րդ դարի առաջին ցեղասպանության եւ այն ժողովուրդն ենք եղել, որը վերապրել է այդ ցեղասպանությունը, որի արդյունքում հետևանքով նաեւ հայրենազրկվել է։ Եվ իհարկե դա որոշակիորեն պայմանավորում է վերաբերմունք, առավել եւս երբ որ Թուրքիայի կողմից շարունակվում է ժխտողականության քաղաքականությունը։ Դրա հետ մեկտեղ Թուրքիան 93 թվականին Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ փակեց սահմանները Հայաստանի հետ, խզեց դիվանագիտական հարաբերությունները, բլոկադայի ենթարկելով հայկական պետությունը, որի հետևանքով իհարկե ունեցանք նաև տնտեսական առումով, քաղաքական առումով հետևանքներ, որպես պետություն Հայաստանը միշտ հայտարարել է, որ կողմ է առանց նախապայմանների Թուրքիայի հետ սահմանների բացմանը եւ ավելին նախկինում Սերժ Սարգսյանը նաեւ նախաձեռնել էր հայտնի ֆուտբոլային դիվանագիտությունը, որը ըստ էության տապալվեց Թուրքիայի քաղաքականության հետևանքով եւ այժմ եւս Հայաստանը նշում է, որ առանց նախապայմանների մշտապես պատրաստ է երկխոսել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման տեսանկյունից, այսինքն պետության առումով, արտաքին քաղաքականության առումով կարծում հստակ է դիրքորոշումը եւ դա որևէ փոփոխության չի ենթարկվել։ Այդ դեպքում ինչը պետք է փոխել, ինչ է նշանակում մենք պետք է փոխենք մեր կեցվածքը տարածաշրջանում։ Այ ինչի մասին է խոսքը։ Որպեսզի տարընթերցումներ չլինեն, որպես իշխանության ներկայացուցիչ ինչպես եք դուք դա ընկալում։ Ես կարծում եմ հետեւյալը, տեսեք, մենք մի կողմից գործ ունենք ապաշրջափակման գործընթացի հետ եւ դա ամրագրված է նաեւ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ հրադադարի մասին եւ պետք է այդ ուղղությամբ տեսեք հանձնաժողով է ձևավորվել, փոխվարչապետի մակարդակով բանակցություններ են ընթանում եւ ընդհանուր առմամբ ես որքանով ես եմ հասկանում առնվազն մենք պետք է հնարավոր այդ կոմունիկացիաների առումով պետք է պատրաստ լինենք կամ բաց լինենք, բայց այստեղ կարծես է երկրորդ հարցը, որը ես նաև բարձրացրել եմ իմ հանդիպումների շրջանակներում, որ ինչ մարտահրավերներ է դա իրենից ենթադրում, ինչ լրացուցիչ անվտանգային քայլեր եւ մեխանիզմներ եւ ինչպես ենք մենք նաեւ համապատասխան քայլերով պատրաստվում այդ գործընթացների, որոնք իրենց մեջ պարունակում են եւ մարտահրավերներ եւ իհարկե հնարավորություններ։ Ես կարծում եմ հետեւյալը, որքան էլ մենք հանրային առումով լինենք էմոցիոնալ, իսկ մենք շատ էմոցիոնալ ենք հաշվի առնելով հետպատերազմյան տրավման դրանից բխող հետևանքները, գերիների հարցի ցկցկում, տեսնում ենք մշակութային ժառանգության նկատմամբ հստակ վանդալիզմի տարեր, տարածաշրջանի պատմության կեղծում, սրանք անշղթելի փաստեր են, բայց միևնույն ժամանակ իհարկե կան նաև այլ գործընթացներ, որոնց հետ ուզենք թե չուզենք մենք պետք է հաշվի նստենք եւ պրագմատիկ լինենք մեր քաղաքականության մեջ, հիմքում իհարկե դնելով պետական եւ ազգային շահը։ Այսինքն ձեր ասածից կարելի է ընդհանրել Տիկին Հարապետյան, որ մեր հանրային տրամադրությունները այս բանին չեն համընկնում պետական քաղաքականության հետ։
Եթե դուք ձևակերպեք հանրային տրամադրություն, ես կարծում եմ հանրային տրամադրությունները այնպիսին են, որ մարդիկ պահանջում են անվտանգություն, բնականաբար անվտանգություն եւ խաղաղություն ասելով խոսքը կօգտագործեմ ես ուրիշ արժանապատիվ խաղաղության մասին է, որտեվ այն մեր հայրենիքները, որոնք իրենց կյանքը դրել են զոհասեղանին, իրենք հենց դրել են, որպեսզի մենք գլուխներս բարձր պահենք եւ որպես պաշտոնյաներ եւ որպես հանրության ներկայացուցիչներ եւ մեր քաղաքականությունը մշակելիս այդ ամենը հաշվի առնենք։ Բնականաբար դա չի կարող անտեսվել եւ չի կարող հաշվի չառնվել եւ միևնույն ժամանակ իհարկե այսօր էլ առիթ ունեցավ արտգործնախարարը նաեւ իր խոսքում նշելու, մենք պետք է հնարավորինս անվտանգային միջավայր ապահովենք Հայաստանի շուրջ։ Մենք որպես հանրույթ իհարկե հասկանում ենք ով է մեր լավը ուզում, ով է մեր վատը ուզում, բայց միևնույն ժամանակ որպես պետություն եւ որպես քաղաքականություն իրականացնող այրեր մենք պետք է կառուցենք հնարավորինս հիմքում դնելով անվտանգությունը եւ ապահովելով, որովհետեւ միայն անվտանգության եւ երկարաժամկետ խաղաղության պարագայում է հնարավոր զարգացում։ Շարունակական պատերազմից հետո նորից պատերազմ մենք մեզ նման շռայլություն իսկապես չենք կարող։ Շատ լավ, ես ինչու եմ այս հակադրությունը նկատում հանրության ու պետական քաղաքականության մեջ Տիկին Հայրապետյան։ Օրինակ, որևէ հայ մարդու, անկախ նրանից Հայաստանում թե դրա սահմաններից դուրս, եթե մենք հարցնենք ով է Թուրքիան, ով է թուրքը, միանշանակ կասեն մեր թշնամին է։ Ես այստեղ կասկած չունեմ, բայց մեր պետական այրերը կարծեք թե խուսափում են ասել, որ Թուրքիան մեծ թշնամի պետություն է։ Նույն արտգործնախարարին այսօր հստակ հարց հնչեցվեց, ասեցին պարոն Այվազյան, Թուրքիան մեր թշնամին է, թե չէ։ Ինքը ասեց մենք թշնամիների փնտրտուքով չենք զբաղվում։ Այս խուսափողականությունը ինչից է գալիս։ Ես դա խուսափողականություն չեմ անվանում, ես դա կանվանեմ դիվանագիտություն։ Մենք շատ լավ գիտենք, թե որ երկիրը ինչ քաղաքականություն է իրականացնում։ Մենք լավ գիտենք 44-օրյա պատերազմի ընթացքում ով ակտիվորեն սատարեց Ադրբեջանին եւ ով տարածաշրջան բերեց ահաբեկիչներին։ Այսինքն մենք տեսնում ենք այդ քաղաքականությունը, որակել դա, այսինքն դիվանագիտության առումով բնականաբար դիվանագետը երկրի պետք է շատ ավելի զգուշավոր լինի իր որակումներում, հասկանալով թե դա ինչ հետևանքներ կարող ունենալ։ Մի պարզ բան ասեմ, Ադրբեջանի ղեկավարությունը, որ պետական մակարդակով, առաջին դեմքի մակարդակով հայատյացություն է քարոզել տարիներ շարունակ եւ վստահորեն դուք դա շատ լավ գիտեք ելույթներով, տեքստերով, արդյոք դա օգուտ է բերել Ադրբեջանին։ Արդյոք դա ինչ որ առումով չի նպաստել, որպեսզի մենք ցույց տանք, թե ինչ կարգի պետություն է Ադրբեջանը եւ ինչ ռասիստական քաղաքականություն է։ Բայց ինչ է դա մեզ տվել։ Նաեւ միջազգային գործընկերների հետ մեր հարաբերությունները։ Դա մեզ ոչինչ չի տվել։ Դե չեմ կարող ասել դա մեզ ոչինչ չի տվել։ Ինչ, այսինքն մենք էլ պետական մակարդակով զբաղվենք թշնամանքով, արդյոք դա մեզ տալու է մեր պետությունը դրանից ավելի լավն է դառնալու։ Տիկին Հայրապետյան, չի կարող այդ թշնամանքի վերացում, այդ խաղաղասիրությունը լինել միակողմանի։ Ավելին, այդ թշնամանքը հենց իրենցից է գալիս, չէ՞։ Առաջին հերթին իրենք են հայատյաց, մենք ստիպված, մենք չենք կարող, այստեղ է խնդիրը։ Ես իմ ելույթներում բազմիցս նշել եմ, որ խաղաղությունը միակողմանի չի լինում եւ ընդհանուր սպեկտրումում եթե նայենք, Հայաստանը միշտ էլ կառուցողական դիրքորոշմամբ է հանդես եկել, անգամ ամենակոշտ ռազմատենչության պարագայում Ադրբեջանի Հայաստանը խոսել է կառուցողական դիրքերից, խոսել է հնարավոր խաղաղության եւ խաղաղ կարգավորումների մասին։ Ուրիշ բան, որ Ադրբեջանը դրան ընդառաջ չի եկել։ Իսկն որպես պետություն Հայաստանը միջազգային հարաբերությունների տեսանկյունից շատ ավելի ճիշտ է իրեն դիրքավորել։ Ուրիշ բան, որ Ադրբեջանը ընտրել է ուժի լեզուն եւ մեր գերնպատակը պետք է լինի ցույց տալու համար, որ ուժի լեզուն չի բերում լուծման։ Տեսեք, մենք չունենք քաղաքական լուծում այս պահին։ Ունենք Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով ստեղծված նոր իրավիճակ, բայց անգամ միջազգային մեր գործընկերները, նաեւ անձնական հարաբերություններում ասում են, քանի չկա քաղաքական լուծում, ըստ էության խնդիրը լուծված չէ, ինչքան է Ադրբեջանը դա պնդի։ Դրան անպայման հիմա կանադառնանք Թուրքիայի թեման ամփոփենք, հետո նոր առանձին անդրադառնանք Ադրբեջանին։ Տեսեք, Թուրքիայի ղեկավարը ամիսներ առաջ հայտնի զորահանդեսի ժամանակ մեզ հայերիս ասեց, մինչև հայերը խելքի չգան, պետք է մենք խելքի գանք մի բանել։ Սա ինչ է նշանակում։ Հիմա մենք սրանով ուզում ենք ցույց տալ մեր խաղաղասիրությամբ, բարեկամություն անելու պատրաստակամությամբ կամ գոնե մոտ դրան ակնարկներով ուզում ենք ցույց տանք, որ մենք խելքի ենք եկել։
Ես կասեմ հետևյալը, մենք թշնամանք չենք սերմանում եւ կարծում եմ դա փաստ է Հայաստանի ոչ նախկին ոչ ներկա ղեկավարները հույս ունեմ նաեւ ապագայում երբևիցե չեն դարձնի թշնամանքը պետական քաղաքականություն, որտեղ դա անընդունելի բան է միջազգային հարաբերություններում։ Պետք է լինի հաշվարկ, պետք է հաշվի առնել թե հակառակ կողմին չի է պատրաստվում, ձեր ասած ինչ տեքստեր է հնչեցնում, ինչ հիմքով է դա հնչեցնում եւ ինչ հեռահար նպատակներ ունի եւ քաղաքականությունը կառուցել այդ համատեքստում։ Միևնույն ժամանակ փորձելով ապահովել երկարաժամկետ խաղաղություն, բայց ասում եմ խաղաղություն միակողման չի լինում։ Ինչքան էլ դու ձգտես խաղաղության, իսկ մենք ձգտել ենք խաղաղության, եկե հակառակ կողմը պատասխան քայլեր չանի, ինչ որ մի պահի այդ ձգտումը սպառելու է իրեն եւ վերածվելու է շատ ավելի բարդ եւ բարդ իրավիճակ է ստեղծելու, ինչպիսին նաեւ պատերազմն է։ Դուք նշեցիք, որ հաշվարկ է քաղաքականությունը, բայց այդպես եմ կարծում։ Այո, դուք հաշվել եք ինչ նկատի ուներ Էրդողանը ասելով հայերը պետք է խելքի գան։ Ես իհարկե ունեմ իմ դիտարկումները, որպես մասնագիտական առումով վերլուծելով այդ Պատահական չի, ամենը։ որ այս թեմայի շուրջ նաև իշխանության ներկայացուցիչ ես ձեզ եմ խնդրել, որ գաք մեր տաղավար, որպեսզի այս թեմայի շուրջ նաև մասնագիտական կարծիք լսենք։ Ես կասեմ հետևյալը, Թուրքիայի եւ Ադրբեջանի պարագայում, եթե նման ձևակերպում կանեմ, եթե թվում է թե զիջումներով, միակողմանի զիջումներով մենք ապահովել ենք խաղաղություն, դա չի լինելու։ Նրանց անխորժական անսպառ է եւ դա գալիս է իրենց վարած քաղաքականությունից։ Ադրբեջանը այդ քաղաքականությունը վարում է արդեն 100 տարի իր ձևավորման օրվանից ի վեր, Թուրքիան շատ ավելի երկար ժամանակահատվածում եւ Էրդողանն էլ իր քաղաքականությունը վարելիս ըստ էության իրականացնում է իր տրամաբանության մեջի նկատի ունեմ իր օսմանյան նախորդների ինչ որ իրավահաջորդների եւ պատահական չէ նաեւ գիտեք հայտնի է թուրքական սերիալի ստեղծումը Էրդողանի հրահանգով եւ հրամանով, որի հիմքում նաեւ իր քաղաքականությունն է ընկած եւ այդ տրամաբանությունը պետք է հաշվի առնել, թե այսինքն կոնկրետ որպես անհատներ իրենք ինչ քաղաքականություն են վարում եւ այդ պետական ծրագրավորված քաղաքականությունը պետք է հաշվի առնել։ Ինչ նկատի ունի Էրդողան ասելով հայերը պետք է խելքի գան։ Ինչ են սպասում իրենք մեզնից։ Ես կարծում եմ իրենք մի քանի նպատակներ ունեն դա ասելով, հստակ իհարկե դրա մասին դեռևս չի խոսվում, բայց նախկին փորձերը հաշվի առնելով, նաև կարգավորման ժամանակահատվածում իրենց հնչեցրած տեքստերը հաշվի առնելով, ինչ որ հանձնաժողովների ստեղծում, նույն ցեղասպանության հարցի վերաբերյալ դիրքերից նահանջ եւ այլ քայլեր, ենթադրում եմ, որ իրենք այդպիսի հաշվարկներ պետք է որ ունենան իրենց քաղաքականության մեջ։ Հնարավոր է հանուն խաղաղության նախկինում շատ է շրջանառվում տարածքներ խաղաղության դիմաց այդ թեզը, հնարավոր է հանուն խաղաղության համենայն դեպս ձեր իշխանության օրոք մենք հրաժարվենք ցեղասպանության պահանջատիրությունից։ Ես կարող եմ ասել հետևյալը, այս փուլում քանի ինչև ընտրություններ այս իշխանությունը վարում էր քաղաքականությունը, նման հնարավորություն չկա, որտեղ գրված եւ ամրագրված է հենց նախընտրական ծրագրում, կոնկրետ Թուրքիայի մասով այդ ծրագիրը փոփոխություն չի կրել եւ այդ ծրագիրը այնպեսին է, որ առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորում։ Պատրաստ է Թուրքիան դրան, քայլենք այդ ուղղությամբ, պատրաստ չէ։ Եթե չեմ սխալվում, մեր անկախության հռչակագրի մեջ եւս գրված է ցեղասպանության պահանջատիրության մասին։ Ես չեմ հիշում դրվագի հատվածը էլի։ Տիկին Հարապետյան, անդրադառնանք Ադրբեջանին։ Քանի որ նրանք միջազգային իրավունքի տարբեր սուբյեկտներ են, դրա համար ենք հիմնականում առանձին անդրադառնում, թե չէ մենք հասկանում ենք նույն պետական քաղաքականության մասն է խոսքը։ Ադրբեջանը փաստորեն իր նախորդ հարձակումը տարիների ընթացքում փորձեց ինչ-որ չափով լեգիտիմացնել։ Այսինքն տարբեր հարթակներում այսպես մեղքը գցելով միջազգային հանրության վրա, որ դուք չեք լուծում հարցը, ես ստիպված եմ ռազմական ուժ կիրառել եւ խնդիրը լուծել, այսպես որոշակիորեն ստեղծել էր միջավայր, որպեսզի ինքը դիմի ռազմական գործողությունների։ Որքանով դա ընդունվեց, որքանով չընդունվեց, հիմա դուք կանդրադառնաք, բայց հիմա կա վտանգ, որ այս ամենից հետո Ադրբեջանը կարող է ոտնձգություններ իրականացնել Արցախի մեզ մնացած հատվածի նկատմամբ։ Նախ մի հավելում անեմ նախորդ հարցին ցեղասպանության հետ կապված, որքան էլ մեզ առաջին հայացքից դա ակնհայտ չտվա, բայց խորքային առումով ցեղասպանության հարցը ուղղակի կապ ունի Արցախյան հարցի հետ, որտեղ խոսքը կրկին ֆիզիկական բնաջնջման վտանգի մասին է։
ակնհայտ է եւ այդ առումով պետք է այդ կապը հստակ տեսնել եւ ցույց տալ առավել եւս որ դուք նշեցիք լինելով միջազգային իրավունքի երկու տարբեր սուբյեկտներ այս պահի դրությամբ վստահորեն իրականացնում են բավականին նույնական քաղաքականություն եւ իրենք բաց տեքստով դրա մասին ասում են ձեր նշած այդ ճակերտավոր հաղթանակի իրենց բանն էլ պարադնել հանդիսություններն էլ դրա վառ վկայություն է եւ այնտեղ հնչած տեքստերը ինչ վերաբերում է ձեր հարցին արդյոք Ադրբեջանը կփորձի ավելի հեռու գնալ այն որ Ադրբեջանը կունենա նման ցանկություն դա ակնհայտ է այն որ պետք է այդ հանգամանքները հաշվի առնել եւս կարծում եմ ակնհայտ է բայց մեկ այլ բան է որ Ադրբեջանը այժմ ինչ է անելու բախման մեջ է մտնել ռուս խաղաղապահների եւ ռուսական զորքերի հետ սա մեկ հարց երկրորդ հարցը նույն Սյունիքի վերաբերյալ հայտարարությունները առաջին անգամ չի անում այդ հայտարարությունները, վստահ եմ նաև վերջին անգամ չի անում։ Իմ դիտարկմամբ դա իր վարած այդ հոգեբանական հիբրիդային պատերազմի մի կարևոր կոմպոնենտն է, ուղղակի բավականին ազդում է հատկապես այդ պատերազմյան շրջանում մեր հանրության էմոցիաների եւ զգացմունքների վրա։ Բայց կարող է ունենալ հեռահար նպատակներ, իհարկե կարող է ունենալ, բայց կարող է Ադրբեջանը իրեն թույլ տալ հարձակվել ՀԱՊԿ անդամ պետության կամ Ռուսաստանի ռազմավարական դաշնակցի վրա, դաշնակցի տարածքների նկատմամբ, ես կարծում եմ ոչ։ Այս պահի դրությամբ կարող եմ այդ գնահատականը տալ, թե ինչ իրավիճակ մենք ունենանք մի քանի տասնամյակ հետո, ես չեմ կարող ասել։ Դուք սահուն անցում կատարեցիք Զանգեզուրի, այսինքն Սյունիքի մարզի նկատմամբ ոտնձգությունների հնարավորություններին, բայց ես խոսում եմ հիմա առավելապես հենց Արցախի, բուն Արցախի, որտեղ հիմա կանգնած են ռուս խաղաղապահները։ Դուք շատ ճիշտ նշեցիք, դա կնշանակի հարձակում Ռուսաստանի Դաշնության վրա, բայց մենք գիտենք, որ դա ժամանակավոր է եւ 4 տարի հետո շատ հավանական է, որ իրավունքի ուժով Ադրբեջանը պահանջի, որպեսզի ռուս խաղաղապահները այնտեղից դուրս գան։ Մենք այս ընթացքում ինչպես պետք է երաշխավորենք հենց բուն Արցախի անվտանգությունը։ Ես կասեմ հետեւյալը, եթե թողնենք զուտ Ադրբեջանի ցանկությունը, Ադրբեջանը երբեք էլ չէր ուզենա ռուս խաղաղապահներ տեսնել այդ տարածքում։ Բայց դա հիմա Ադրբեջանի ցանկության։ Հենց այդ եմ ասում, այսինքն դուք որ ասում եք Ադրբեջանի պահանջով, ինչ 5 տարի հետո ինչ զարգացումներ պետք է լինի, որ Ադրբեջանը կարողանա նման պահանջով հանդես գալ։ Դա իհարկե նաև մեզնից եւ մեր կողմից տարվող քաղաքականությունից է կախված։ Եվ իհարկե Ռուսաստանը նաև ունի իր աշխարհաքաղաքական շահերը այս տարածաշրջանում եւ իր նպատակները խաղաղապահ առաքելությամբ հանդես գալով Արցախում։ Ես հույս ունեմ, որ իրենց մանդատը կերկարաձգեն, հույս ունեմ, բայց իհարկե մենք մեր հաշվարկներում պետք է շատ պրագմատիկ լինենք եւ այսօր էլ առիթ եղավ նախարարը դրա մասին շեշտեց, ես դրա հետ համաձայն եմ, մեր քաղաքականությունը կառուցած իհարկե ունենք դաշնակիցներ, ունենք մեր լավը այդքան էլ չցանկացող պետություններ, մեր հետ բարիդրացիական հարաբերություններ կառուցել չցանկացող պետություններ, այո, մեղմ արտահայտված, բայց միևնույն ժամանակ մենք ենք մեր շահերը սպասարկում, մեզանից յուրաքանչյուր քաղաքացի, պետական պաշտոնյա լրագրող կամ մեկ այլ ոլորտի աշխատող այսօր իր գործելավոճով պատասխանատու է, թե ինչ պետություն մենք ունենանք 5 տարի հետո եւ ինչ զարգացում կունենանք։ Իհարկե իշխանությունները հսկայական գործ ունեն անելու եւ ես վերջերս նաեւ շեշտեցի, որ առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրությունները շատ լավ առիթ են փոխադարձ ցեղ շպրտելու փոխարեն փորձել լուծումներով հանդես գալ։ Ինչ լուծումներ է առաջարկվում հանրությանը անվտանգության, երկարատև անվտանգության ապահովման եւ դրա միջոցով զարգացման ապահովման համար։ Որոնք են մեր շահերը, Տիկին Հայրապետյան, Արցախում կարգավիճակի մասին շատ է խոսվել եւ շարունակում է Արցախի կարգավիճակի ճշգրտումը մնալ արտաքին քաղաքական գերակայությունում։ Բայց մենք հավակնություններ ունենք վերադարձնելու նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի մեջ մտնող շրջանները, որոնք այսօր Ադրբեջանը փաստացի օկուպացրել է։ Խոսքը Հադրութի եւ Շուշիի մասին է։ Այո, որովհետև նաև արտգործնախարարն է իր դեկտեմբերյան ելույթում անցած տարվա հստակ նշել այդ գծերը մեր առաջնահերթությունների եւ ես կիսում եմ դա, այո, Լեռնային լղին նախկին տարածքների վերադարձի հարցը չի կարող չդառնալ օրակարգի մաս։ Կգնանք դրան միանգամից թե դանդաղ, թե քայլ առ քայլ, դա արդեն երկրորդ փուլը պլանավորման խնդիր է, բայց դա չդարձնել օրակարգի մաս եւ չգնալ այդ ուղղությամբ, ես կարծում եմ շատ մեծ սխալ կլինի եւ ես ուրախ եմ, որ արտաքին քաղաքականություն իրականացնող գերատեսչությունը հստակ նշել է դա։
Այս առումով միջազգային հանրությունը գոնե հիմա մեր կողքին է, նախկինում օրինակ շատ բոլոր իրենց պաշտոնական հայտարարություններում խոսում էին 7 շրջանների վերադարձի մասին, բայց հիմա մենք կարող ենք ակնկալել, որ Շուշիի եւ Հադրութի վերադարձի մասին նույնպես այդպես խոսվի, այս դեպքում իշահ մեզ։ Դա իհարկե նաև մեր քայլերից է կախված, հետեւյալը կասեմ, որ այս պահի դրությամբ առնվազն մեր արտաքին քաղաքականությունը ֆիքսված է գերիների թեմայի վրա։ Միգուցե այդ հարցերի վերաբերյալ ճնշումը նաև մեր կողմից դրա մասին խոսելը փոքրինչ ուշանա, բայց դա պայմանավորված է առօրեական այսօր եռացող հարցի հետ, իսկ մեկ հարցը մեր հայրենակիցների հայրենադարձության հարցն է։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին նաև վաղը։ Առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։